Տիկին Թանդիլյան, արդեն տևական ժամանակ ձգձգվում է Ռուբեն Վարդանյանի դատավարությունը, միտումնավոր է սա արվում, թե ոչ, ու ընդհանրապես հավատում եք, որ Ռուբեն Վարդանյանը մի օր ազատ կարձակվի Բաքվի բանտից? Քան միամիտ չեմ, որ մտածեմ դա այդքան հեշտ է լինելու, բայց այն, որ ամեն միջոց պիտի կիրառել կասկածությունը, նույնիսկ եթե չնչին շանս կա դա անելու, և նաև այս միջոցառումը կլիմայի մասով որ պիտի տեղի ունենա Բաքվում, ովը սա նույնպես պիտի լինի միջոց, որով բոլորը յուրաքանչյուր ոք, ով որևէ կերպ կարող է այդ միջոցով ազդեցություն ունենա, ունենա, և ոչ մի ժամ չպիտի խնայվի, սա մեր ամենքին, երբ որ Բաքվի բանտում պահում են 23-րդիներ, այդ ունեն Ռուբենը, ում հայր երասիրությունը ուղղակի օրինակ պիտի լինի յուրաքանչյուրի համար, ես կարծում եմ, որ ամոթ է մեզ մնանք այնտեղ։ Այն Քոչյանն ասաց, որ այդ բոլոր հարցադրումները, որ Փաշինյանը հնչեցրել է, ինքն անձամբ ասել է նաև Ռուբեն Վարդանյանին, երբ որ ինքը դեռ Բաքվի բանտում չէ, դուք լսել եք նման հարցադրումներ իշխանությունից, և առհասարակ ում ջրաղացին է ջուր լցնում, հա, իշխանությունը այս պարագայում, երբ որ գիտենք, որ մարդը արձագանքելու հնարավորություն մեծ հաշվով չունի, թեև ընտանիքի միջոցով ինչ-որ բաներ պատասխանել է։ Ես վարքագծով ադրբեջանական գործակալներին չեմ մեկնում, և յուրաքանչյուր ոք թող բացի այս գիրքը, թեկուզ, եթե մինչ այդ չի պատկերացելով է Ռուբենը և ինչ արել, և ինչի համար, ուղղակի ընդարձ։ Շնորհակալություն։